Հայաստանում սերմովությունը ահավոր տարածված է ու մարդկանց շատ ընտանիքներ քանդվում են դրանից։ Ինչ է իրենց ներկայացնում ընդհանրապես դոկտուկիրը։ Անեսքը մի երևույթ է, որը կարող է փոխանցվել մինչև 15 պորտ։ Ու ես ասում եմ, ոչ, ես սերմովությամբ չեմ զբաղվում, ես երբեք ինչ-որ մեկի ընտանիքը չեմ քանդի ու ձեր հաջողության համար։ Կա չէ մի հատ ինչ-որ ֆիքսված բան, որ ասում են, ես երազում միս եմ տենում, ուրեմն մահա լինում, դա ուղղակի զուգատիպություն է։ Իշխանափոխություն անպայման լինելու է, ասեմ քիչ ժամանակ է մնացել այդ ամենին։ Այո, կար դավաճանություն, այո, կար այն երևույթը, որ մենք տվեցինք։